Իմ գործն իմ ձայնով անձիս փոխարեն, իբրև ես պիտի միշտ աղաղակի, տարածի այն, ինչ ծածկված է եղել, ինչ որ գաղտնի էր, պիտի հրճակի։ Ժողովուրդ ջան, ես հանդիպումն ենք նվիրում ձեր կողմից առաջարկված հարցերի պատասխաններին, հարցը ես ասաղ թղթի վրա տպած բերել նախորդ հանդիպման կոմենտներում գրած ձեր հարցերը, ասենք տեսնանք ինչքան խելքս կկտրի կամ իմիվացությունը կհերիքի, որ բավարարեմ ձեր հետաքրքրասիրությունը։ Ուրեմն, Համասփյուր Անդրեասյան, բարև ձեզ, պարոն Բարոյան, ուզում եմ միշտ առողջ լինեք ու երկար ապրեք։ Շատ հետաքրքիր է, բայց ես էլ եմ ուզում, Համասփյուր ջան։ Պարոն Բարոյան, դուք ասում եք, որ եթե այն ծրագիրը, որի համար մարդը եկել է այս աշխարհ, չի իրականանում, նա կազմակերպում է իր մահը։ Ուրեմն սրա վրա մի հատ կանգ առնեմ ժողովուրդ ջան և ասեմ Համասփյուր Անդրեասյանին, որ դա ոչ թե ծրագիրը, այլ կյանքի դաս։ Մենք մինչև ծնվելը սկացմունքային աշխարհում կազմում ենք մեր կյանքի բոլոր իրադարձությունների ցանկը, մենք ընտրում ենք այն ընտանիքը, որտեղ պիտի ծնվենք, և ընտրում ենք այն ժամանակը, որի մեջ պետքա ծնվենք։ Նպատակը, որպեսզի կարողանանք հետազոտել կյանքի այն դասը, որը մենք տվյալ ինկարնացիայի ժամանակ ուզում ենք հետազոտել և ձեռք բերել գիտելիք, ձեռք բերել իմացություն կյանքի այդ երևույթի մասին։ Ես ոչինչ գիտեմ երևույթ բառից բացի, ուրիշ էլ ինչ օգտագործեմ, որ հասկանալի լինի, բայց առայժմ այդքանը։ Ուրեմն կարելի է ծրագիրել ասել, բայց դասը ավելի ճիշտ է արտացոլում այն իրականությունը, որի մեջ մենք գալիս ենք ստեղ և ասենք, որը մենք ստեղ անվանում ենք մարդկային կյանք։ Հիմա շարունակեմ, մի րոպե, հա, պատասխանը, այդ առաջի մասը, երկրորդ, որի համար մարդ եկել ասաշար, չի իրականանում, կազմակերպում է իր մահը։ Բերեք սենց ասենք, չի կազմակերպում իր մահը։ Գոյությունը ցանկացած մարդի կյանքում, ասենք, եթե բավականը չափ ապրել եք և լավ հիշողություն ունեք, որտև սրբազնագիտության համար լավ հիշողությունը սարսափելի անհրաժեշտ է, լավ հիշողություն ունեք, դուք կարող եք տեսնել, որ ձեր կյանքում տեղի ունեցան իրադարձություններ, որոնց արդյունքում դուք անպայման պիտի մեռնեիք, բայց չեք մեռել։ Դա նորմալ մարդու կյանքում մինչև իր իսկական մահը տեղի ունենում մի քանի անգամ։ Եթե մի երկուսն էլ հիշեք, էլի վատ չի, ցանկացած այդ կարգ երևույթ մի քանի ուղությունների վրա մտածելը ստիպում, նայած դուք որ ուղությունը կընտրեք և որին առաջնություն կտաք։ Ուշադիր լինելու դեպքում կարող եք մի քանի այդպիսի դեպք հիշել, երբ որ ինչ-որ կերպ հրաշքով եք փրկվել մեռնելուց կամ շատ լուրջ վնասված կստանալուց։ Ես ես կարգի, որ դուք գրել եք, նա կազմակերպում է իր մահը, դրան չի կարելի ասել կազմակերպում է մահը, քանի որ բոլոր հանդիպումները, որ մեր կյանքում մեզ հետ ու ինչ-որ մարդու հետ տեղի ունենում, դրանք բոլորը պլանավորված են լինում և պայմանագրով ձևակերպված են լինում, այսինքն տեղի ունեցավ հանդիպում, ձեր միջև պայմանագիրը իրականացվեց և այդ պարտավորությունից դուք ազատ եք։ Այդպիսի դեպքում, երբ որ պայմանագրերի մեծ մասը որպես պարտավորություն ազատվել չեք կարող, ստացվում է, որ ձեր ստեղ մնալը սկզբունքորեն ձեզ համար լիովին անօգուտ զբաղմունք է դառնում, պիտի, ասինքն, դուք ոչինչ չեք սովորելու, պայմանագրերն իրականացնել չեք կարող, ձեզ մնում է մինչև 70-80 տարեկանը, կներեք արտահայտությանս, բայց ուտեք, քակեք, ինչ, իմաստավորն է դրա ստեղ։ Դրա համար դուք նախատեսում եք ժամանակից շուտ հեռանալու միջոց,
ստեղից հեռանալու միջոց, որ ժամանակը ավելորդ տեղը չվատնեք, ես օրինակ դա անվանում եմ փախուստ ֆորտաչկայի միջոցով, ես եվրոպական անդերադրած ֆորտաչկա չունի, սովետական վաղտով ցանկացած պատուհան ուներ ֆորտաչկա, այսինքն ամբողջ պատուհանը չես բացում, մի փոքր ծակուր ես բացում, այդ փոքր ծակուրով գնում եմ. Ես շատ եմ ուզում բոլորիդ գիտակցությանը հասցնեմ, ժողովուրդ ջան, մեր կյանքում անիմաստ բան երբեք տեղի չի ունենում, մեր կյանքում պատահական բան նույնպես երբեք տեղի չի ունենում, մեր բոլոր արարքները ունեն որոշակի նպատակ, ունեն որոշակի ուղղվածություն և մեզ դեպի որոշակի գիտելիքը տանում են պայմանով, եթե մենք գնանք, դե չենք գնում էլի, դե ինչ անեմ, ուրեմն մահը կազմակերպելը համասփյուրչյան փորձեցի հասկացնեմ իրականում ոնց է տեղի ունենում, իսկ հնարավոր է, որ այդ մարդն այնքան սիրի իր երեխաներին, իր ընտանիքը, որ որոշի մնալ այս աշխարհում, չնայած այն բանին, որ կյանքի ծրագիրը չի իրականանալու։ Ոչ, քո ասած ձևով, քո ասած եղանակով այնքան սիրի երեխաներին, իր ընտանիքը, այսինքն իր ակնկան, որ որոշի մնալ, այդ չէ, բայց եթե նա սարսափելի էգոիստ է, նա կմնա անպայման, որպեսի տանջի այդ երեխաներին և տանջի այդ կնոջը, այն էլ իր ձևի, նույնիսկ երբ որ մահը գալիս կանգնում է և ասում, այ ընկեր, այ աղջիկ, այ տղա, այ չգիտեմ ով, ոբշեմ, այ Բարոյան Ռաֆիկ, քո վախտն է, կանչել ես եկել եմ, վեր կաց գնանք, այ այդ մարդը ինչ ասեք անում է, որպեսի չգնա, և այդ չգնալը բնավ կապված չի սիրո հետ կամ ինչ-որ պարտավորության հետ, կապված է իր էգոիստության հետ։ Հասկանում եք, երևի այդ մարդուն բոլորս էլ կմեղադրենք, բայց մեղադրելը ճիշտ չի, ինչ պատճառով ճիշտ չի, այդ մարդը այդ պահին վերջապես հասկանում է, որ ստեղ ես աշխարից իր հետ ոչինչ տանել չի կարող, տունը չի կարող, սիրածին չի կարող, ավտոն չի կարող, եզը չի կարող, սայլը չի, ոչ մի բանը չի կարող, ու սկսում է խելագարվել, ոնց, բայց ես քան տարապեմ, սրան հետ կռվեմ, նրա հետ վիճեմ, սրան հայհոյեմ, նրան խափեմ, ես բոլոր բաները բերեմ, մի սաղ թողեմ, ստե գնամ, ոնց գնամ, տանջում է բոլորին, չի գնում, ես խնդրի լուծման համար ես ինչ առաջարկեմ ձեզ, Սաղի ժողովուրդ ջան, որ ասենք շատ եմ ուզում գաղափարը ձեզ համար հասկանալի լինի, որ այդ վիճակով չգնաք այս աշխարից, երբ որ ձեր կյանքը կավարտեք, ոսկին թանգարժի, չէ թանգարժի, միշտ էլ թանգարժեցել, ընդունենք, թե բոլորս գիտենք, որ էգուց աշխարի վերջն է, աշխարը կործանվելու է, բոլորս մեռնելու ենք, ոչ մեկը սաղ չի մնալու, ուզում է ինչ ծակուրել, կտնի մեկը մեռնելու է, մի եթե գիտենք, որ տենց է, ես արծաթ է մատանին ու գին ունի, արժեք ունի, համարենք ոսկուցա, հա իդեպեսի բանա ինչա, Մարկոսի աղջիկնա ինձ ատվել, ինչ-որ գործ ունեմ վրեն անելու, վերադարձնեմ, եթե աշխարը եկուց կործանվելու է, ես մատանին որև է արժեք իրականում ներկայացնում է, ես որ եթե ինձանից ուզեն, պտի ասում օրա, ոնց թե, ոնցի մատանի կտամ կես, դու հզինչի տեղ ես դրե, իսկ եթե էգուց ամեն բան ոչ ինչանալույա, բոլորս կործանվելու ենք, ես մատանին ձերքաբերում իրա իսկական արժեքը, այսինքն ոչ ինչ չարժի, բայց եթե Բարոյանը մատին դրած ոսկե մատանի աման գալիս, Բարոյանն ով է, եթե Բարոյանը ոսկով պտի հպարտանա, վստահեցնում եմ, նա ամենա սովորական իշի մեկնա,
Uitem na uriș banov hăpartana lovă ce știuni. Mănâma vor hăpartana matani nerov, voskea tam nerov, nici o ce idem inci șalvar nerov, crujevnie trusic nerov, cades cacaia. Arjec menkeng talis. Inci ies arjec talisem es apușuțeană, paiți es martun arjec cem talis. Im dimanți gătnevog en martun, vori anună haruta, vori etes gorțești na numem, arjec cem talis. Եթե չեմ տալիս, ապա իրականում ես ով եմ, չէ որ ամենավերջի դեբիլն եմ, բայց ինձ դրել եմ, ես իմ ինչ ձև գիտեք, հույս ունեմ հասկացակ. Մարգարիտա Խաչատրյան, բարև Բարոյան ջան, բարև Մարգարիտա ջան, հարսանիքի ժամանակ ոտքով ափսե կոտրելը ճիշտ է? Եթե ափսոս չի, եթե կարում ես կոտրես, իհարկե ճիշտ է. Բայց մի թեթև խորանամ. Այդ հիմա եք ափսե կոտրում, 20-րդ դարում. Հլը նույնիսկ 20-րդ դարի 50-ական թվականներից ես կո։ Դե հլը մինչև էդ, են առաջի 50 տարվա մեջ, ասենք 1920 թվին, 25-30, դե են վաղթ ափսե դնեիք, որ կոտրեք, էլի։ Վերջի հուրիպերի հարցնելը լներ, կիսուրն աշկտ կհաներ, բուրդ կդներ, տան մի քանի ափսեից մեկը պտի ոտիտ տակ դներ ճարտես, ինչ եմ ուզում ասեմ, ինչ որ դեբիլ, ինչ որ բան, Վերցնում կիրառում է որպեսի Երևա ինչ-որ կողքի մարդկանց աչքում, մյուս 99 կապիկները, այդ 100-րդ կապկի արած գործը սկսում են կրկնօրինակել, առանց մտածելու, թե այդ ինչ ա նշանակում և ուր ա տանում. Էսի կիսա լրջորեն, հիմա լրջորեն. Արտաքին աշխարհի ցանկացած երևույթ, հասկանանք թե ոչ, միայն մի նպատակ ունի. Խթանի չհանդիսանալ, որպեսի մեր միտքը աշխատի. Ես ոնց ասեմ, որ ժողովուրդ են միջավայրը, որտեղ ապրում եք, ձեր մտքի աշխատանքն է։ Դուք ունեք այն, ինչ որ մտածել եք այդ ունենալուց առաջ, չէ որ մտածել եք ինչ որ բան ունենալու մասին, ջանքեր եք գործադրել և ձեռք եք բերել այն, ինչ ուզել եք ունենաք, այսինք այն, ինչ որ ունեք, ձեր մտքի աշխատանքի վերջնական արդյունքն է։ Բայց չէ որ այդպիսին է նաև ձեր կյանքը, նաև ձեր տունը, նաև ձեր երեխան, ձեր հարևանները, ձեր մտքի աշխատանքի արդյունք են, դուք ինչը ուզել եք, են էլ ունեք։ Ստեղ իհարկե որոշ բարդույթներ կան, ինչ առումով բարդույթներ, առարջությունում ամեն բան գտնվում է էներգետիկ հավասարակշռության մեջ, մենակ այդ պատճառով առարջությունը կարողանում է միլիարդավոր տարիներ գոյություն ունենա, այսինքն ինչպես ավելի հասկանալի բացատրեմ, ասենք թե դուք շատ դրական, շատ բան մարդ եք, այդ լավատես, լավատես, կտա այդ բառը, դրական մտածող լավատես մարդ եք, այսինքն դուք ակտիվացնում եք դրական էներգիայի բևեռը, մի քիչ չափ ճանաչեք այդ ակտիվացնելու և լավն ելնելու մեջ, որտև այդ դեպքում ձեր հարևանը գալու անեց մարդ, որը լիովին բացասական է և ձեր կարծիքով ձեր հակակշիռն է և այլանդակի մեկն է ձեր համեմատ, ով այդ մարդուն կանչեց ձեր մոտ, դուք, ինչի համար հավասարակշռությունը խախտեցիք, չափազանց մեծ դրական բան, էներգետիկ ակտիվություն առաջացնելով, դուք հավասարակշռությունը խախտել եք, կշերքի ես թաթը իջացրել եք ներքև, բանեք բերեք բարձ, այն մեկը վերևա բարձած է, պետքա գա ինչ-որ մեկը ձեզ հակակշիռ, որ ընդեղ ինչ-որ բան դնի, որ այդ կշերքը հավասար կանգնի, միգուցե մի քիչ մտածելով ինքներդ, եթե խախտում էլ եք, ինչ-որ չափի մեջ խախտեիք, ոչ թե այն մեկը բարձացնեիք, հասցնեիք եսին որտեղ, որ հիմա էլ պտի գա այնպիսի մարդ, որին հենց տեսնում եք, ուզում եք գնաք մեռնեք, չմեռնեք, որտեղ դրանով ոչինչ չի փոխվելու։ Ես չգիտեմ, կարողացա Մարգարիտ Խաչատրյան պատասխանեմ քո հարցին ափսե ջարդելու վերաբերյալ, բայց եթե ափսե ջարդելու նպատակն այն է, որ բոլորը մտածեն, հարսանքավորները, որ դրանով, այսպես ասած, չարը խափանվեց
եւ միայն բարին մուտք գործեց այդ տուն, ուրեմն ջարդելը ճիշտ է, կոտրելը ճիշտ է այդ ապսեն։ Դե իսկ եթե կեսը խնդալու ա, կեսն էլ ինչ-որ բան ասելու, ավելի լավ ա մի ջարդեք։ Սաթեն Վարդանյան, բարև ուսուցիչ, ինձ միշտ հետաքրքիր է մատաղը, որ անում ենք, մատաղը ճիշտ բան ա, որովհետև չգիտեմ ինչի ես չեմ ընդունում, կներեք, եթե հնչել ա այս հարցը ու հիմա էլ ես հարցրի։ Ոնց էր հնչել ա։ Հա, բայց քանի որ իմ պապի ախպոր տղա Համոյի կնգա անունը Սաթենիկ էր, եւ նրա երկու տղերքը Վալոդնում եկել Գյորգին ինձ հորողբեր են գալի, եւ ես աղջկա անունն էլ Սաթենա, ոնց չպատասխանեմ Հարութ։ Չէ, պատասխանեք, չասեմ ի պատասխանը։ Քո բախտը բերեց Սաթեն, Հարութն ասեց, լավ, թույլ եմ տալի պատասխանից։ Հա, ուրեմն դառնանք մատաղին։ Ես ձեզ վստահեցնում եմ, որ Արարիչին մատաղ պետք չի բնավ, բայց վստահեցնում նաև մի բան, մի խոստացեք, որ երեխաս ընդունվի ինստիտուտ, ես մատաղ կանեմ ինչ-որ բան, բայց եթե խոստացել եք, լավ կլնի այդ մատաղը անեք։ Նախորդ հարցի ժամանակ պատասխանի ասեցի, ձեր խոստումը ստեղծում է էներգետիկ անհավասարակշռության նախադեպ։ Երբ որ ձեր խոստումացել եք, երեխես ինստիտուտ ընդունվի, երեխես ինստիտուտ ընդունվել ա քիչ ա, 4 տարի էլ անցել ա, ավարտել ա, դուք ոչ մի մատաղ չեք արել, այսինքն նախադեպը դուք ստեղծել եք, որ ընդունվի կանեք, այսինքն էներգետիկ անհավասարակշռությունը կառաջանա, երբ որ երեխան ընդունվի ինստիտուտ, երեխան ընդունվել ա ինստիտուտ, բա ինչի՞ չեք անում։ Սա բոլորիս ա վերաբերվում, բոլոր երևույթների մեջ, որտեղ խոսքը վերաբերվում ա, թող լինի ես ինչ բանը, ես էլ կանեմ էն ինչ բանը, տվյալ դեպքում ասենք մատաղը։ Բայց արարի չէ, քանի որ գիտի մեր խելքի մակարդակը, մեզ հետ վարվում ա հետևյալ կերպ, ըստ որում ես ինչ որ կասեմ, քրիստոնեության հետ կապ չունի, քրիստոնեությունը ոչնչացրեց հայությունը արմատապես, սա կապ ունի մեր այսպես կոչված նախաքրիստոնեական ժամանակաշրջանի կենցաղի, էթիկայի և բարոյականության հետ, նպատակը։ Եթե դուք մատաղ եք արել, ընդունենք ոչխար, սովորաբար հայությունը ոչխար ա խոստանում մատաղանի, իհարկե ուրիշ կենդանիներ էլ, բայց մեծ մասամբ ոչխար, ապա ձեր մատաղը ընդունելի կլինի միայն այն դեպքում, երբ որ դուք այդ մատաղի միսը ձեզ համար արյունով ոչ հարազատ 7 տուն մատաղի միսը բաժանեք, և ում որ բաժանելու լինեք, նրան ասեք, որ այդ մատաղը այսինչ նպատակի համար։ Այդ մարդը եթե ընդունում ա ձեր տված միսը, նա պծիչկա, նա պլյուս, ես Տեր Աստված ա, ես մարդը, թող նրա ինչ որ կատարվել ա, կատարվի նորմալ տեղը տեղին, եթե չընդունեց, դուք կորացեք, բայց 7 տուն պետք ա բաժանեք, և միայն դրանից հետո մնացած միսը դնեք ձեր սեղանին, եթե ուզում եք, և եթե հյուրեր ունեք, այդ հյուրերի հետ ուտեք այդ մատաղի միսը։ Այդ մեկը։ Երկրորդը, մատաղի միսը պետք է ափվի առանց աղի, փորձեք, ձեր ուշադրությունը հրավիրեմ, փորձեք ես անգամ հիշել, առանց աղի ինչ է լեփեք, մինչև ընեն մի կիլո աղջանեք չեք կարող ուտել, որտև անհամությունից բերաններից դուրս կթքեք, մատաղի միսը առանց աղի ափումը և համը չի կորցնում բոլորովին, ոչ էլ դուք զգում եք աղի աղանելու կարիք, եթե մատաղի միս եք ուտում։ Պատճառը, քանի որ են մարդիկ, ովքեր 7 տուն ձեր մատաղի մսից պետք ա ստանան, ձեր տված խոստումի մասին ոչ մի գաղափար չունեն, ապա որպեսի այդ մարդկանց վնաս չպատճառվի,
Etkentanu misa efelu jamanak arariche masi mechits hanuma negativ energian. Եվ քանի որ նեգատիվ էներգիան մսից հանվում է դուրս, նա որևէ այլ համեմունքով այդ միսը համովացնելու կարիքը վերանում է մեխանիկորեն։ Բարկաստծու, որ 7 տուն մատաղի միս տանելը արյունով ոչ հարազատ մարդկանց, հայությունը պահպանում է առեսօր։ Բայց մատաղի հետ ես մնավ համաձայն չեմ, որտև ոնց ասեմ, էլի որ ավելի հասկանալի լինի, ասենք թե ընտանիք եք, մարդուկին նստած խոսում եք, այդ մատաղը մեդանակալի, ու սովորաբար կնիկ նա համահանում, մատաղ կանեմ, ես կանեմ, ենք անում։ Կինն ասում է, երեխաս ընդունվի, երեխաս բանակ գնակա, ես լինի են լինի մատաղ կանեմ, եթե այդ պահին ամուսինը կող կնա, և կնոջ այդ ելույթը վերջացնելուց հետո տեղն ու տեղ ինքը ասում է բոլոր ներկաներին, ովքեր կլինեն բոլորի ներկայությամբ, ոչ, ուրեմն երեխան կգնա կավարտի լավ կանի, բանակ կգնա կգա, չիտեմ ես բան նենց կանի, ինենց կանի, բայց մատաղ չեն կանելու, տղամարդու խոսքը կանցնի, կնոջ խոսքը չի անցնի, սա միջոցա, եթե ուզում եք անմեղ կենթանի բան չանեք, ինչա չմորթեք, թող տղամարդը տանը լինի և հանի այդ հայտարարությունը, նրա ասածը կանցնի, դե իսկ եթե տղամարդը տանը չի եղել, նման բան չի ասել և դու խոստացել եք, ինչ կլինի, ձեր ասած ժամկետների մեջ այդ մատաղը անպայման արեք, որովհետև խոստումը դրժելը դեռ ոչ մեկին ոչ որևէ լավ բան չի տվել։ Ժողովուրդ, մեռնեմ ձեզ սենց, հաշիվ չի է, որ մոռացել էի, հոպ, դա արդարացում չի, չմոռանայիր, մատիտ խաչ անեիր, չի դեմ ինչ անեիր, կարմիր թել կապեիր, ժողորդ ինչ անում են բաներ անում է, Վահե Գևորգյան, երազները խի ենք արթնանալուց մոռանում, ու եթե հիշում ենք թղթի վրա արժե գրել տեսածը, հետո վերլուծելու համար, Բայջան, իսկ ինչնակ ես հանգարում քնելուց առաջ ասել, որ դու ուզում ես անպայման հիշես այն բոլոր երազները, որը կտեսնես։ Ուրեմն փորձի, եթե հավատդ քո նկատմամբ, քո ուժերի նկատմամբ այնքան բարձր չլինի, որ դու կարողանաս ես իմ ասած եղանակով նպատակիդ հասնես, ապա հիշեցնեմ մենակ մի բան, ծանկացած մարդ երազը տեսնելուց հետո, որ ինչ ուզում ալնի, աչքերը բացում և արթնանում է։ Հենց որ աչքերըդ բացել արթնացել ես, այդ պահին հիշում ես անպայման։ Կլնի այդ պահին, թե կուզ մի քանի բարերով ինքդ քեզ երազը պատմես, մինչև նորից աչքերըդ կպակես կքնես, եթե վարվեսը տենց, որ ժամին էլ մյուս օրը առավոտը վերկենաս, երազը անպայման կհիշես։ Հարություն Հրաչյայի Խանոյան, Հարութ, Բարոյան ջան ողջույն, Հրաչ տղա, կխնդրեմ անդրադառնաս Եհովային ու իրավականերին, վերջակետ մարդ կա ում աչքերը կուզենայի բացվեին։ Բայց ինչի տենց ռեակցիատվեցիք, որ է տահոն ազգանում կարդալուց։ Արա, որտև իրա մենց քրոջը դպրոցում դաս եմ տվել, իրանց տուն գնալ գալ ունեմ, ինձ հինգ մատի նման է տանն էլ գիտեն, ինքն էլ գիտի։ Հասկացա։ Ոչ ասեմ Հարութ, որ ասի Հարութ, քեզ նկատի չուրեի, արա, Հրաչի տղա։ Իդեմ, որի հետ չէիք, բայ։ Ադե, բայց վրա շուրեկար նա Իրեսյան էին, աշխարհի մենակ Հարութ դու ես, էլի։ Ես մենակ մի բան ժողովուրդ ջան, հեսա տենամ, հես, չեմ կարա էլի, Հրաչի տղի խոսքը չեմ կարա գետինքցեմ, ես էն աստվածաշունչն է, որ հա հազրվում եմ գրեմ ինչ գրքերից արտագրված, գրքերը շարել եմ, ստե ամսից ավելա, հլը մի տող բան չեմ կարացել գրեմ, իմի ինչ եմ ուզում, ես անեմ, ես ուզում եմ անեմ հետևյալը, իհարկե այդքան երկար
անդրադառնալ Եհովային չեմ կարող, որտեղ են Եհովա, որ անդրադառնամ, բայց մի բան կարամ ասեմ, թե Եհովան իրականում ով է։ Կներեք իմ արտահայտությանս համար, բայց ես ստիպած եմ հայտարարեմ ելնելով հարու տերևումա, որ եսի Աստվածաշունչա։ Հա։ Ահա, այս Աստվածաշունչա, ձեռսա, ես բացել եմ 28 չասեք, վարյանս ու տազել եսա, գյոզլիգներս դնեմ, բացել եմ, գլուխ ի ա, 21 էչ, և գլուխ ի այի տակի անտերը, ինչա, Իսահակի ծնունդը, վերջակետ, Հագարը և Իսմայելը դուրս են արվում, վերջակետ, Աբրահամի ուխտը Աբիմելեքի հետ, ես գլխի տակ, կարդում եմ սկզբից, որպեսի ձեզ ցույց տամ, ով է Եհովան, ոնց ասեմ, ցույց տալու համար, որ Եհովան Բոզ է և Բոզի տղա, ես սա հայհոյանք չի, հիմա կտեսնեք տեքստից, տեսեք, և Եհովան այցելություն արավ Սառային, ինչպես ասել էր, և Եհովան արավ Սառային, ինչպես որ խոսել էր, և Սառան հղացավ, և մի որդի ծնեց Աբրահամի իր ծերությունումը, այն որոշալ ժամանակին, որ Աստված ասել էր նրան, ժողովուրդ ջան, նա ով ծնվել է Լոռիում, կամ Լոռվա սարերի հետ, Լոռվա բարբարի հետ առնչություն ունեցել է, մինչև հիմա էլ, տղամարդու և կնոջ միջև սեռական հարաբերությունը, լորեցին են հայհոյա զազրախոս բառը չի օգտագործում, այլ ասում է ես արել եմ, այսինքն, ստեղ գրված է, որ Եհովան եկավ, սեռական կապի մեջ մտավ Աբրահամի կնիկ Սառայի հետ, այսինքն Աբրահամի կնիկ Սառան մեխանիկորեն դարձավ Բոզ, իսկ Եհովան էլ դարձավ Բոզ և Բոզի տղա, և այդ բանից, ինչ է, այդ ամուսնությունից ծնվեց Իսահակը, մի ոպե, Իսահակը, հա, ճիշտ եմ ասում, Իսահակը, և քանի որ Իսահակը հրեա ժողովրդի նախահայրերի մեջ երկրորդն է Աբրահամից հետո, և ինքը դարձավ Բոզի ծնունդ, ապա Եհովան ով է, Եհովան ես երկրագնդի վրա Բոզեր աճեցնող է, մրնեմ ձեզ, գրված է, անձամբ ես թքած ունեմ, ես հետազոտող եմ, թե եստե ով է Բոզի տղա, ով Բոզի տղա չի, իրանք ինձանից լավ գիտեն, մանավանդ Հայաստանի վերջի 30 տարվա իշխողները, Տեր Աստված, չեմ ուզում դաժե բերանս բացեմ, էդ էլ իրանց գործերից ելնելով եմ ասում, ես ժողովրդի նկատմամբ, և թող ոչ մի անասուն երբեք չասի, որ ցանկացած ժողովուրդ արժանի էր կառավարողներին, կառավարող ինքն է իրան կառավարող դարձնում, ոնց որ Եհովան իր համար ստեղծեց Իսահակ, հիմա ձեզ համար հասկանալի է, թե երբ որ այդ Եհովան ես նույն Աբրահամին երկու գլուխեյան ասում, այդ Իսահակին տարանցի մատաղարա, Աբրահամն ուրախ ուրախ գնում է, որ Բոզի ծնունդին մորթի, բայց հերը կթողի իր տղին մորթեն, ընդեմ մի հատ ոչխար աղերգում ասում, արա այ հրեշտակալ, այ դեպիլ անդեր, շատ էլ ասինք, դու ուր ես տանում, հեն այն ոչխարը մորթի, կայֆա չէ ժողովուրդ, թե ստեղ ես գրքի մեջ ինչքան բոզապատմություններ կան, որը մեզ ուզում են ասեն, որ դա սրբություն է, ինչ կլնի, կարդացեք ես գիրքը, հոյակապ գիրքը, հոյակապ, Հարուրջան, ես կանով բավարարգելի էտ, եկա գրքի մեջ, ենքան բակ ասենց, ես լոտը իր աղջկեքը, տղամարդ չկար, որ նրանք ամուսնանային իրանց հորը խմացրին ելան վրեն, մեր ժողովրդը դրան ասմա բոզություն, ոպշետը, ինչ ընչրնակում, աղջկեք իրանց հոր հետ սեռական կապի մեջ, գրաց է, ես չեմ հնարում, ես անտերնա թքած ունեն մեր վրա, մեզ լրիվ դրել են և այլն, Գայանե Սարաֆյան, հա Գայանե, Գայանեին շատ եմ սիրում, Գայանե Սարաֆյան, պարոն Բարյան, մի հարց եւս, արդյոք հոգին 40-ից հետո այցելում է իր շիրիմին մինչև մարմնի քայքայումը, Գայջան, ժողովուրդ ջան, մարմնի քայքայումը հոգու գործնեության հետ բացարձակ ոչ մի կապ չունի,
ինչ կլինի դրանք, մեկը մեկի հետ մի կապեք էլի, դա եթե այո, կարելի է, որ մտերիմը այնտեղ կանչի նրան եւ կարող է նրան առաջարկել, որ իր էներգիայից վերցնի. Էներգիայից վերցնելը առաջարկը չի անցնի, մենակ մի պատճառով դուք չգիտեք դիրքը եւ չգիտեք ինչպես կարելի է դա անել, բայց մի բանը կարող եմ ասել. Եթե դուք ունեք հանգուցյալ, որին ուզում եք էներգետիկորեն հզորացնեք, ապա հիշեք այդ մարդը ձեր ովն էլ ուզում է եղած լինի, քանի դեռ կենթանի ստեղ էր եւ ապրում էր ձեզ հետ, ուտելիքի ինչ տեսակ էր սիրում, դա ծիծաղելի է իհարկե, որտեղ ուտելիքն ուտելու համար է, ոչ թե սիրելու կամ չգիտեմ ինչի, բայց դե մի դե ետենք, հիմա դե ինչ անեմ, ուրեմն դուք կարող եք այդ մարդու սիրած ուտելիքը պատրաստել, տանել իր գերեզմանին, դնել բաց վիճակում, այսինքն բաց ասելով ինչ նկատի ունեմ, եթե տարել եք բանով, ինչա, ափսեյով, ապա ափսեի բերանակալը վրից հանեք, դրեք կողմ, որ ճաշը բաց լինի. Եթե տարել եք օղի, որ այդ մարդը ասենք օղի սիրելա, մի բաժակ օղի խմի, ապա շշի բերանը բացեք, տարեք բաժակ եւ բաժակի մեջ լցրեք օղի անպայման. Եվ ինչը որ տարել եք ձեզ հետ, դրել եք տապանաքարին, ձեզ հետ ընդեղից ոչ մի բան հետ չբերեք ձեր տուն. Թողեք մնա անդեղ. Բայց այդ պրոցեսը ավարտելուց հետո բարձրաձայն ասեք այն մարդու անունը, ում համար տարել եք, եւ ասեք, որ այդ ինչը որ բերել եք, դուք բերել եք իր համար, որպեսզի իրան հզորացնեք. Այդ մարդը իր հոգի վիճակով կգա եւ այդ սննդի տեսակների մեջից ինչը որ տարել եք, ինքը կհանի այն էներգիան, անկեղծ ասած ես չգիտեմ իրանք այդ ոնց են անում, բայց հանում, կհանի այդ էներգիան, տակը կմնա նյութը առանց էներգիայի. Ասենք ես պետք ասեմ, որ եթե ուշադրություն այդ տարիք առած կանայք, ճահելները դժվար, բայց տարիք առած կանայք կնկատեն, որ եթե ճաշի բերանը բաց թողնում են սեղանի վրա, թողնում են ինչ-որ տեղ դրսում առանց փակելու եւ առավոտյան վեր են կենում, ապա այդ ճաշը ոնց ասեմ, որ ասում են անհամացելա. Այդ ինչի հետ նույն ճաշը չի անհամանում, եթե բերանը փակած եք դնում. Խնդիրն այն է, որ միշտ էլ կան լիքը հոգիներ, որոնք այս կամ այն պատճառով այս երկրի վրա թափառումների մեջ են, եւ նրանց համար այդ կարգի սնունդ թողնելը, որ ընտանիքում ուզում ալնի, իրանք մոտենում են, հանում են էներգիան մեջից, եւ մնացած մասը արդեն մենք դա ընկալում ենք որպես այս ինչ անհամ ճաշա։ Հա, բայց այդ նույն ճաշը երեք հեր համով, բայց ինչ էր արել։ Կամ եթե բերանը փակած դրեք, բերանը բաց դրեք, առավոտը վերկացեք, կերեք, կտեսնակ համերի տարբերությունն ինչքան մեծ է։ Այդ եղանակով կարող եք։ Ես պետք ասեմ, որ մեր ներսում, ստամոքսի ներսում տեղի ունենում նույն պրոցեսը, բայց թթվեցման եւ սննդի քայքայման միջոցով։ Սննդի մեջ պարունակվող էներգիան, որին կեսաբանությունը բանն ասում է կալորիա, այսինքն ես ինչ սնունդը պարունակում է, այսքան կալորիա էներգիա։ Սննդի մեջ սնունդը քայքայվում է, կալորիաները անջատվում են, եւ օրգանիզմը այդ էներգիան օգտագործում է ներքին օրգանների աշխատանքի համար։ Հոգի վիճակում մենք այդ նույն բանը կարում ենք անենք առանց ստամոքսին։ Հիմա շարունակեմ, տեսնում Գայանս էլի ինչ ասում։ Կամ գուցե կանչելով եւ մտքում խոսելով հետը հզորացնում է նրան, չէ՞, մտքում խոսելը հաշիվ չի։ Այսպես եմ ասում, քանի որ չար հոգիները սնվում են վախի էներգիայով, բնականաբար բոլոր հոգիները էներգետիկ սնունդի կարիք ունեն։ Չէ, մեռնեմ քեզ, ոչ մի հոգի էլ էներգետիկ սնունդի կարիք չունի, որովհետև զգացմունքային աշխարհում, որտեղ մենք գնում ենք մահվանից հետո, այն սնունդը մենք պատկերացրեք, ոնց ասեմ, որ հա, պատկերացրեք, որ օդը սնունդ է եւ մենք շնչում ենք։ Հիմա մենք ի՞նչ, մենք երբ որ շնչում ենք, օդը մենք էլի օդ շնչելու կարիք ունենք, ինչ որ շաշություն դուրս եկա, բայց ոնց ասեմ, սնունդը օդն է, մենք սնունդը շնչում ենք,
Eti mer zamar darav sunt. Hima incha norit pet ca inch or ban uteng, chi darnum, eli vonts asem et zevova. Astral lolortu menk vorpes sunt octagorțum menk tiezerki energian. Yeterain ashkari energian karch aselul nem. Eti shat yergar gajan inch or asi du hastat gides incha, yes ughaki uzmem vor myus hayere nuinpes inch or ban haskanan sranits. Եթե այցելում են իրենց համար նշանակություն ունի, թե ինչ օր է արևոտ, թե մռայլ առավոտ, թե երեկո, այսինքն լույսը կամ արև ազդում է հոգու վրա, չէ։ Լույս ու մութը մեզ համար է։ Իրենց համար լույս ու մութ չկա։ Ինձ մի անգամ ես երազ եմ տեսնում Ջահել հասակում, Հլո ես կան խորացած չէի ես գիտելիքի մեջ, բինացել եմ ինչ-որ տեղ և հետազոտում եմ, բան ինչա, հետազոտում եմ մկների կյանքը, դաշտային մկների կյանքը, որ ծորեն ծանած դաշտում, ծորեն մորեն են գողանում, իրանց համար պահում, որ ասենք ձմերն ուտելու բան ունենան, մկան հետևից ընկած գնում եմ, մուկը ցատկելով գնում եմ, երազն եմ պատմում, ցատկելով գնա, բայց ես տեսնում եմ, իմ տեսադաշտում է գնում եմ, մեկ էլ գնաց մտավ իրա բնի մեջ, ես կանգնել եմ բնի մոտ, ասես չի լինի, պետք է գնամ, ես ոնց ասեմ ժողովրդյան, կուզեք հավատացեք, կուզեք չէ, բայց ես դառնում եմ ինչ-որ փոքրիկ մի բան, մարդան նման էլ չեմ, այլ ինչ-որ փոքրիկ մի բան եմ դառնում, ինչ-որ գունդ, ինչ-որ, ես նույնիսկ չեմ կարա ասեմ ինչ տեսք հերետի, ու երբ որ մտնում եմ մկան բունը, ես այնքան փոքր եմ, որ այդ մկան բունն ինձ համար ոնց որ մի առլի քարանձավը լինի, առաստաղը չգիտեմ որտե։ Մտնում եմ ներս, քանի դրսից լույս անգնում ոչինչ, էլի տեսնում եմ ինչ-որ բան, բայց գնացի լրի մտնեց, ես ասեմ, սենց ոնց կլինի, ես պետք է լույսը լինի, որ ես տեսնամ ես մուկ ուր գնաց, ես մտածում եմ, պետք է լույս լինի, իմ մարմնից անմիջապես լույսը առաջանում, Ենքան ուժեղ, որ ես ասեղը ման կգայի հատակի վրա կգտնեի։ Այդ լույսը, որ առաջանում է, ես տեսնում եմ, որ ես գնացել եմ մի ավելի մեծ, ընդարձակ սրահի նման ինչ-որ բան, և այդ սրահից երեք տարբեր ուղությունների վրա մկան ծակեր կան։ Երեք տարբեր, ու ոտե իմ վրա ծիծաղը գալիս ես ընդեղ իմ ես պուչուր վիճակով, դես ստիպաց եմ պուչուր ասեմ, ես չգիտեմ դաժե ինչ, ինքս իմ վրա ծիծաղում եմ, որ բարույան, լրիվ հիմար ես, Մուկը քոխելքին, ասենք թե օձը իրա հետևից մտելա մկան բունը որ ուտի, այդ մուկը ինչա, պտի ենքան գնա, որ օսնել հետևից գա ուտի, պարջի որ սենց իրեք հատ ծակ ասարկելու, որ այդ ծակերից մեկն ու մեկով պախնի կյանքն ազատի, ես օձն էլ որ եկավ հասավ ստե կանգնեց, այդ ծակերից որով գնա, ինչ գիտի որ դեղով ա գնացել, կամ գնացելա թե չէ, ուշեմ խնդացի, դուրս եկա, Ոնց եք էլ այդ ենց դուրս եկա, վերա կանգնվեց իմ մարդ վիճակը և ես ախմախ վիճակը, միարի մի ասա, ման եմ եկել համարյա մի 40-50 մետր դեպի կողմերի վրա, երեք հատ ծակ կթել եմ, սկզբից որոշեցի, որ այդ ծակերից երկուսը պակեմ, քար դնեմ վրեն, պուչուր քարել դնեի, մի թիկա բաներ մի ես կան, կպակվի, հետո նորից գնամ, հետո մտածեցի բարույան, չի կարելի էլի տենց ապուշլնել, ինչ ես այդ մարդու ոնց են ասում, պախուստի ճամպան պակում, ասենք թե ես նիցակով գնաց, հետ եկավ են մեկով գնաց, կեզ ինչ դրանից, կարևորը դու պարզեցիր, որ նա քոխելքին չի և իրա պախուստի ճանապարան ապուշ մաներ չմտացես, կեզ համար էլ լավ կլնի, մկան համար էլ լավ կլնի, ձեզ համար էլ ժողովրդյան, Վահրամ Ասլանյան, իսկ ինչ կասեք նրան, որ Հիսուսը հայտնվում է իր աշակերտներին, փչում նրանց վրա և ասում, որ ստացան Սուրբ Հոգին, այսինքն ըստ ինձ նա անում է այն, ինչ որ Աստված արեց Ադամին ստեղծելուց, Եթե
da în Աստվածնա, որի մասին մի քիչ առաջ Աստվածաշնչից բացեցի կարդացի, եւ բոլորդ համոզվեցիք, որ նա մարդկանց բոզության դրդող է, որտեղ եկավ իր ամարտի ներկայությամբ Աբրահամի, արեց նրա կնիկ Սառային, եւ քիչ արեց լճանդամ իր գլխին, հասկացանք լիրփը լիրփա, երեխա ունեցավ, որը դարձավ լրփի սերունդ, ապա ինչա, այդ ինքնա Ադամի վրա բան փչել, ինչ որ փչելա. Եթե փչելա, եւ եթե մենք Ադամի սերունդն ենք, զգում եք ինչ մեղք ենք, մեռնեմ ձեզ. Որտեվ սաղս փչացած ենք. Չէ, մեր ուղղություն լավ բարձացեցի. Սաղս փչացենք. Փչված ենք. Բովշեմ, դրանցից ինչքան հեռու ենք, ինչքան լավ էլի. Հիմա մի ուրիշ բան. Վահրամ Ասլանյան, Հիսուսը ինչ վիճակով է հայտնվում իր աշակերտներին և փչում նրանց վրա և ասում, որ ստացան Սուրբ Հոգին։ Ֆիզիկական մարմին վիճակով։ Համբարձումից հետո, համբարնալուց հետո, հետ վերադառնալուց հետո ի վիճակով։ Հիսուսը չի խաչվել, ինչ կլնի։ Հիսուսը ամուսնացել Մարիա Մագդալինացու հետ, ունեցել սերունդներ, ապրել Ֆրանսիայի հարավում և իր մահկանացուն կնքել անդև։ Ես քարոզիչ չեմ, բայց մեզ ստիպել են, որ մենք պաշտենք մահը, որ մենք պաշտենք մարդու դիակը։ Խաչի վրա Հիսուս ասածը տովա, «Էդի ես եմ, էդի դու ես, որ մենք մահն ենք պաշտում, ինչի»։ Ինչի կենթանի Հիսուս չի խաչի վրա, ինչի չի ժպտում, ինչի ավի զնգած, չգիտեմ, եվ ինչ որ Եհովական կարագա իմ Հայաստանում ինձ առնի, ինձ տանի, դու էլ փչի, ինչ կլնի, մի քանիսի վրա էլ դու փչի, կյանքի խոսքում ինչքան գիտեմ փչում են, ես չգիտեմ ես Եհովականները փչում են թե չէ, բայց սրանք էլ կփչեն, ինչ այլ է, մնացել է ես ու դու էլ փչենք, ինչի չենք փչում, որ ինչ ապատա, իրանցից պակաս փչանենք, զզվելի այլի։ Բայանես Արաֆյան, ողջույն բոլորին, պարոն Բարոյան և Հարութ, շնորհակալություն հանդիպման համար, պարոն Բարոյան, հարցս մարդկանց դուբլիկատների մասին է, ինչպես է լինում, որ մարդն ունենում է մի քանի կրկնօրինակ հենց այս երկիր մոլորակի վրա, ինչով է դա պայմանավորված, դե իհարկե եթե գիտեք, ասեմ, որ հանդիպել եմ նույն ասպարեզում երկու միանման և տարբեր ասպարեզներում երկու միանման մարդկանց, տարբեր երկրներում ապրող, ասեմ, որ անգամ երկուսի դեմքի վրա նույն խալը, նույն մաշկի գույնը, մազերի որակը, հասակը, ամեն ինչ նույնը, շփում չեմ ունեցել, այլապես գուցե և կարողանա ինչ-որ բան հասկանալ, Գաջան, շփում էլ ունենար չէիր հասկանա, ես այդ տղի ազգանունը գիտեի, անուն ազգանունը գիտեի, թարգմանիչ էր, իմ դեմքի կոպյան, դեմ դիմաց իրար դուրս ենք եկել, հայկական ռադիոյի շենքում, երրորդ հարկում, երկուսս էլ սենց ապշած նայեցինք մեկս մյուսին, ես հետո հարցրի, ով անուն ազգանունը գիտեի, մոռացել եմ էլի, դե ասենք, այլ մոլորակային է, հա, շանկակ էր, այլ մոլորակային է, հա, թարգմանիչ, ինձ ասեցին, որ գրքերա թարգմանում, ասեցին, որ ռադիոյի դիկտորը եղել, չեմ հիշում, բայց դեմքով կոպիա ես ու ինքը նույնն էինք, իսկ ինչի մենակ ես ու ինքը կամ Գայանեի ասաց այդ տարբեր, Ապոլոնի Թիանացի, առաջի դար Քրիստոսի ապրած տարիներին, Հռոմում Ապոլոնի Թիանացին արել է նույն հրաշքները, ինչ որ Քրիստոսը Երուսաղեմում,
եւ Գալիլեական լճափի քաղաքներում։ Ճիշտ նույնը հռոմեական պատմիչները նկարագրում են։ Միգուցե այս Ապոլոնի Թիանացի անունը, որ գրեք, այս անտերմնացածում ինչա, ինտերնետա ինչա, ելի ինչ որ բաներ բերեն, ինձ այդ արդեն այդքան հետաքրքիր չի, ասենք դրա համար չեմ զբաղվել, բայց եթե ձեզ հետաքրքիր կլինի, գրեք այդ անունը, գրեք այդ անունը, հետազոտեք, ինչա պատահել, հետազոտեք, հա, արի վերջացնենք դրան դուպլիկատ։ Ես ուղղակի այն ժամանակ այսպիսի եզրակացության եկա, որ եթե Քրիստոսին չհաջողվեր, չասենք իր ուսմունքը, այլ մարդկանց մեջ վերականգնել արիական ընդհանրության ժամանակների բարոյայթիկական նորմերի ուսմունքը, ապա այդ նույն բանը կաներ Ապոլոնի Թիանացին, բայց քանի որ Քրիստոսին հաջողվեց ուսմունքը թողնել մարդկանց, Ապոլոնի Թիանացի անունը մոռացության տրվեց, որտեղ նա արդեն պետք չէր, նա, ես չգիտեմ ում, այդ ում ինքը պետք չէր, բայց նրա անելիքը արդեն պետք չէր, ես այդպես եմ կարծում, ես ինչ որ ասեցի, սա իմ կարծիքն է տվյալ հարցի մասին, մերնեմ ձեզ ինչ կլինի, դուք էլ ստուգեք ինչ որ ձևի, ինչպես կկարողանաք էլի, միգուցե դուք ավելին կհայտնաբերեք, քան թե ես եմ կարողացել։ Ռուզաննա Հակոբյան, պարոն Բարոյան, Թուրքիայում տեղի ունեցած երկրաշարժը կարելի է համարել հատուցում իրենց պապերի կողմից գործած մեղքերի։ Հակոբյան, Ռուզան ջան, եթե մենք հետևենք քո ասածին, ապա 1988 թվի երկրաշարժը մեր որ մի ապո պապերի գործած մեղքերի հատուցումներ, ես ինչպես ասեմ, մարդիկ են բերում երկրաշարժ իրանց գլխին, դրա համար միգուցե չարժի այդ ուղությամբ գնալ, որտեվ ինձ չի թվում, որ այդ ուղության մեջ կա ճշմարտություն, որին մենք կարող ենք հասնել եւ ինչ որ բան սովորել կամ ճանաչել։ Իմինչ այլոց այնքան մարդ գիտեն, որ ասեն, վայ լավ ա եղե բան, այդ չեմ սիրում է տենց բաներ, ու իրանք տենց ասելով, որ լավ ա եղե ես ենեն, իրանք մեր վրա էլ են բերում, տոյս մեր վրա էլ ա լինում երկրաշարժ։ Ոչ մի բան չեն բերում, Հարութ, բայց ինչի ա նման այն մարդը, որ հարևանի դժբախտության վրա ծիծաղում ա, ինչի ա նման, այդ նրա մեջ կա մարդկային որևէ բան։ Կարծում եմ չէ։ Ես էլ եմ կարծում, որ չէ, դրա համար հատուցում, մեղքեր, բան։ Հակոբյան, Ռուզան ջան, եթե ես խելագար չեմ, տես, չեմ ասում քեզ կամ մնացած լսողներին, որ հայ են ինձ լսում են, ես իմ աշխարհի զանազան կողմերում, եթե ես խելագար չեմ, պակասավոր չեմ, հիվանդ չեմ, աննորմալ չեմ, ինձ կարա ասեք, ես ինչպես կարա մեղք գործեմ, չէ որ իմ ցանկացած արարքը պետք է տրամաբանված լինի։ Ես նկատի ունեցեք, ես խոսում եմ նորմալ մարդու մասին, ես նկատի չունեմ բոզերին, գողերին, այլանդակներին, ԼԳԲՏ-ներին, գյոթերին, նկատի չունեմ, ես նկատի ունեմ նորմալ մարդուն, ինչպես կարա նորմալ մարդը մեղք գործի։ Այն թվարկածս մարդկանց կատեգորիան մարդկային հասարակության մեջ չնչին տոկոս ա կազմում, մարդկանց ստվար մեծամասնությունը խելքը գլխին նորմալ մարդիկ են, ինչպես կարան նրանք մեղք գործեն։ Բայց ինչի են ինձ պնդում, որ ես անպայման մեղք եմ գործել, ով ասում, են բոզերաճեցնողը, են Եհովան, ընդեղա գրած, մեղք ես գործե։ Եվ ապշետը մի հետաքրքիր բանկախր չեք մտածում այդ մասին, ընդունենք թե ինձ ինչ որ մեկը ասում ա գնա ապաշխարի, ինչ ա պետք անել ապաշխարելուց առաջ, մերնեմ ձեզ, ասկզբից հարկավոր ա մեղք գործել, չէ, որ հետո գնաս այդ մեղքի համար ապաշխարելու, դե իսկ եթե ես ոչ մի մեղք չեմ գործել, ինչի վրա, հանուն, մի խոսքով, այդ ապաշխարելը որդիս պտի մեյդան գա, բայց եթե ես ապաշխարելու չգնամ, հոգևորականն ինչպես փող աշխատի։
Հայոց եկեղեցին քրիստոնեական ստեղծված օրից եղել է բիզնես։ Բիզնես Աստծու անունից։ Աստծու հետ խոչես վիճելու։ Մեզ դենց են ասում, իսկ ինչի չենք կարավիճենք, չէ, եթե ինքը մեր հայրնա, Աստված բոլորիս հայրնա, ուշեմ, ընդե երկ է, այս ապուշ գրքի մեջը դենց բան գրած չի, բայց եթե մեր հայրնա, բա աշխարհ ճանաչելու համար ում հետ վիճեմ, որ ինձ ճշմարտություն ճանապարհ ցույց տա գնա, եւ ով է ասել, որ իմ եւ իմ արարիչի միջև, այսինքն իմ ու իմ հոր միջև, անպայման պետք է ինչ-որ միջնորդ։ Չէ՞ որ այդ միջնորդները համ նրանից են շահում, համ սրանից։ Գնում եմ Մալաթիայի բազար բան առնելու։ Վերևից որ ներքև եմ իջնում, բազարի ստվար մեծամասնությունը միջնորդ առևտրականներն են, որ գնացել են, մեջքը ջարդած, դաշտի մեջ կռացած, են օխտը քրտինք թափած գեղացուց, բիրիքով առել են ինչ որ կա կոպեկի գնով, ին վրա ծախում են մանետի գնով։ Իջնում եմ ամենա ներքևը, որ գյուղացիներն իրանք են բերում։ Եվ եթե նույնիսկ այնքան էլ լավը չի լինում, ես առնում եմ այդ վատը, բայց փողը տալիս եմ գյուղացուն, չեմ տալիս միջնորդին։ Կլնի, որ այդ ձևով պատժեշկա անեք։ Պատժեշկանեք նրան, ով որ Հայաստան երկիրը պահում է։ Մեր կառավարությունն ու ազգային ժողովն ու մնացած լրփասերունդները ամեն բան անում են, որ հայերը լքեն Հայաստանը, որ չկարենան ստեղ ապրեն։ Երկիրը երկիր պահում է գյուղացիությունը, միտներդ պահեք, քաղաքացին հայրենիք չունի, եթե խելքը տվել է փողին, նա կորած է, որտեղ փողը հայրենիք չի ճանաչում, փողը մենակ մի նպատակ ունի, ապահովել իր սեփական անվտանգությունը, ինչ ա պետք դրա համար, այդ փողը հարկավոր է մի մասը ծախսել, ձեռք բերել իշխանություն, իսկ եթե ունի իշխանություն, չունի փող, այդ իշխանությունը ապահովելու համար հարկավոր է ալանդ-ալանով ձեռք բերել փող, և դնել այդ իշխանությունն ապահովելու հիմքի մեջ, դժվար է այդ տեսնելը, դե գոնե փողը նրան տվեք, ով ես երկիրը պահում է, ձեզ թալանողներն առան ձեզ հարցնելու էլ կթալանեն, ինչ է նշանակում բանկային քարտ, այդ ինչա, որ առան ձեզ հարցնելու մտնեն ձեր գրպանը, ինչքան իրանց պետքա վերցնեն տանեն, Հայաստանում ամեն հային հիմ արդեն երկու բանկ անգնում, ամենակիչը, այնքան շատ են, ինչով են ապրում դրանք, այդքան ալան մի խոսքով դե, ինչ-որ որոյ է, կներ ես Ռուզան ջան, ինչ-որ երկրաշարժից սկսեցի ուր գնացի, բայց դե մեկ-մեկ բարկանում եմ էլի, առանք ես բարկանում եմ, շատ բան կարելի անել, չունեմ այդ հնարավորությունը։ Արմեն Ավետիսյան, իմաստուն հայորդի, դուք գիտեք, նժվեհը, հայերևի նժդեհը խոսում էր արիների ավետարանից, խնդրում եմ բացատրեք, չկա արիների ավետարան, մերնք ես, ով ասում ասու տա ասել։ Ես գրքում 4 հատ ավետարան կա, Մատթեոս, Մարկոս, Ղուկաս, Հովանես, ինչ եք կարծում, ինչի համարա, ինչի համարա, ավետարանը, որ Քրիստոսի պատմությունն է, և բացարձակ ոչ մի կապ չունի Եհովա պոռնկացինների հետ, կպցրած իրար, ինչի է կպցրած, որպեսի իշխեն մեր վրա, որպեսի դրախտով ու դժողքով վախեցնեն, Աստված կպատժի, ինչպես կարա հայրը իր երեխի նկատմամբ պատժի ֆունկցիա ունենա, միթե դժվար է դա տեսնելը, այդ ինչ հայրա, որ պետք է ինձ պատժի փոխանակ բան սովորացնի, նու արդեն տեսակ ինչ հայրա, Սառայից Իսահակ ծնած ծնող Եհովայա,
Gidev, Jehova anună, ira real anună, tez grel în Mesrop Mașnoț na tarkmanel, ce? Gider ciște, ia Jehova grel. Ira iskakan anună Yahve. Yahve anună voch mitech ci gortsatsvum, inchi? Ortev Yahve negela Sasunum aproch Shasu Yahve tohmakan tsegi tohmakan astvatsa. Yahve anună yete archi zakhes kartum statsvuma yev haye. Ես եվրեիները, որ գլխի ընկան, արա, այս ինչ ենք անում, այդ անունը էլ գաղտնագրեցին, էլ տետրագրամատոն դրեցին, յոթ հի, վաու հի, չգիտեմ ինչ որ անգլերեն ապուշություններ, կարծես թե Անգլիայում քիչ ախմախություն կա. Յահվեն չկարողացավ սասունցիներից բոզածնուց սարքի Իսահակ անունով. Դրա համար գնաց եւ սարկեց հրյաներից, հուրյաների ցեղից կարողացավ սարկել նոր, որ մենք գիտենք հիմա որպես հրյաներ, եւ որոնց գլխավոր նպատակը հայությունը ոչնչացնելն է։ Հայությունը ոչնչացնելն է իր բոլոր ձևերում։ Եվ խնդրում եմ չխափեք, ինչ կլինի։ Չկա Անգլիա, Գերմանիա, Ամերիկա, Սուտա։ Կա հրյաների կողմից կառավարվող Գերմանիա, հրյաների կողմից կառավարվող Ամերիկա, Անգլիա, Ֆրանսիա։ Իշխում եւ կառավարում է փողը։ Իշխում ձերին է փողը։ Փողը նրա ձերին է, ովքեր մեզ խապեցին, ասելով. Աղբեր, Տեր Աստված, ես փող չեմ ուզում, մենակ դե դրախտ ընկնեմ։ Հա, այսպես ասացված կա էլի ժողովուրդ, որ տաղանդավոր մարդը, հանճարեղ մարդը, տաղանդավոր է ամեն ինչում, հանճարեղ է ամեն ինչում։ Ես չի թվում, որ ապուշ մարդն էլ ապուշ է ամեն ինչում։ Չէ, որ ուրիշ ձևից չի կարող լինել։ Եթե սրանով կարողացան ապուշացնել մեզ բոլորիս, հիմա արդեն մենք ինչ էլ անելու լինենք, ապուշ ենք լինելու ամեն ինչում, հերիքա ինչքան ապուշ ենք եղել։ Եհովա չէ, ինչ անաստուն ուզում ալնի։ Արմեն Ավետիսյան ջան, ովշեմ չկա արիների ավետարան, մերնում կեզ, երբեք չի եղել։ Դրա կարիքը չի եղել, որ լինի, ինչի համար չի եղել։ Արիական աշխարը ծագում առել է հայկական լեռնաշխարից եւ տարածվել ամբողջ Ասիա մայրցամաքում։ Դրա համար այնտեղ, որտեղ հայկական լեռնաշխարն է, դա կոչվում է փոքր Ասիա, ի տարբերություն մեծ Ասիա մայրցամաքի։ Արևմուտքից, Իսպանիայից մինչև Կամչատկան էլ հետը ապրել են տարբեր ժողովուրդներ, խոսել են տարբեր լեզուներով, բայց բոլորի համար իշխող եղել է Են իրավաբարոյական էթիկական նորմերը, որոնք մենք, որ մենք գիտենք որպես մանուի օրենքներ, դա ավետարան չի։ Ըստ որում անգլիացին մնում է անգլիացի, աննասուն ոնց որ եղել է իր ծննդյան նորից, որտեվ անգլիացիները եւ սաքսոնները գերմանական ցեղեր են, նրանք Բրիտանիայի հետ կապ չունեն, իսկ բրիտները գրում են, որ իրանք գնացել են Արմենիայից եւ բնակություն են հաստատել այդ երկրում։ Կա տեքստը, կա ինչ որ են բրիտները մի անգամ բանի մեջ դիրելի հարուտ ինչ կլի հանդիպման մեջ այն փուճուր դիսկը։ Էդի մեր էջում դրանց աշատ վաղուցն են ամենասկզբի վիդյոներն։ Դե ոչինչ, մի հատ էլ ես հանդիպումներից մեկի մեջ դիրելի, թող տեղ հասնի, մի դե ով անդե քանդողը, ես շատ գիտեմ, դե ինչ որ որ այա, հա, ի՞նչն են տենան ամենասկզբի վիդյոները։ Անգլիայի մասին էի խոսում։ Մանավա դհարմա շաստրան չի նշանակում մանուի օրենքներ։ Մանավա դհարմա շաստրան նշանակում է կյանքում կիրառվող դհարման, կյանքի ճակատագիր, կյանք դրվածքը ճանաչելը, դրվածքով ապրելը, շաստրա իմացություն, գիտելիք։ Մանավա դհարմա շաստա դհարմայի մասին մանուի տված իմացություն, ըստ որում դա օրենք չի, դա չի պարտադրվում, որ դուք անպայման պետք է շարժվեք մանուի օրենքներով,
Բայց այնտեղ ասվում է, եթե ուզում ես երջանիկ լինել, այս օրենքները, այսինքն այս առաջարկների հիման վրա կազմակերպի քո կյանքը. Եթե չես ուզում, ապրի ոնց դու ես ուզում. Այդտենց օրենք չի լինում, որ քեզ ասեն ուզում ես կիրառի, ուզում ես չէ. Էդի մենակ անգլիացի դեբիլը կվերցնի եւ այդտենց կանի, ոնց որ արելա, չկա մանույ օրենքներ, կա մանավա դհարմաշաստրա, որին կարելի է ասել արիների ավետարան. Բայց ավետարանը մեզ խափելու եւ մեր վրա իշխելու նպատակով է սարքված։ Իսկ մանույ օրենքները սարքված են, որպեսզի կիրառող մարդը անպայման երջանիկ լինի եւ փորձանքների մեջ չընկնի։ Տարբերությունն է դա։ Համասփյուր Անդրեասյան։ Բարին ձեզ, պարոն Բարոյան եւ Հարութ։ Հարգելի պարոն Բարոյան, կարդացել եմ Լևոն Պողոսյանի «Կենաց լույս եւ սադանական փորձություն» գիրքը։ Ես ծանոթ չեմ այս գրքին, համասփյուր Անդրեասյան ջան։ Երբ կարդացածից մեջ լինում էին բաներ, որ համակնում էին ձեր ասացի հետ, հոգիս ուրախանում էր, մտածում էի, որ ուրեմն ճիշտ գիրք եմ կարդում, որովհետև մեծ է վստահությունը ձեր հանդեպ։ Պարոն Բարոյան, միայն թե մի բան տանջում է ինձ, այն ինչ գրված էր Հիսուսի մասին։ Եթե ծանոթ եք գրքին, կլուսաբանեք, հասկանամ։ Չեմ եղել քեզ, այդ գրքին ծանոթ չեմ։ Հանկարծ ասա, ժամանակ էլ չունեմ ծանոթանալու։ Ես չգիտեմ ընդ ինչ ագրված, հիմա Հիսուսի մասին ով չի ալարում, ինչ ասես գրում ա, էլի, ինչ ասեմ, խապել, խապել ա, էլի։ Գայանե Զարոյան, բարև ձեզ հարգելի Ռաֆիկ Բարոյան և Հարություն ջան, աղջի Գայան, այդ մենակ Հարությունին ջան, դու կորար քո Հարութի հետ միասին, ալա, մեծ հետաքրքրությամբ եմ հետևում ձեր տեսադասերը, հետևում ձեր տեսադասերը, դասերին երևի, և անհամբերությամբ սպասում հաջորդին, ձեր խորաթափանց հայացքում արա լավ էլ, եսքան մեծ ձմերուկներ մի դիրթևիստակայ աղջի, այնքան ասելիք կա, որը դուք ուզում եք ասել մեզ, բայց այնպես, որ մեզ անվտանգ հասանելի լինի, և այդքան շատ գիտելիքներ դեռ մնում են մեզ չհասած։ Հարգելի Ռաֆիկ Բարոյան, այն, որ մեր եզակիությունն են ուզում ոչնչացնել, արդեն պարզ երևում է, կրթության որակը և չափորոշիչները փոխելով հերոստատեսությամբ և այլն։ Օգնեք մեզ, խնդրում եմ, բացեք մեր աչքերը, մենք ձեր հետևորդները միասնաբար ինչ անենք, եթե իհարկե կարող ենք անել։ Ես վստահ եմ, որ լավ ցանկանալու դեպքում կարող ենք, չեմ մեռնեմ քեզ, չեք կարող։ Օգնեք մեզ, օգնենք միմյանց։ Այս հարցը եթե ունի լուծում և այդ լուծումը դուք կարող եք տալ ձեր այս խմբի անդամներին, ապա տվեք, խնդրում եմ, խորին հարգանքներով, Գայանե Զարոյան։ Ունի լուծում Գայանե Զարոյան ջան, Բարոյան Ռաֆինգին տալիս եք մի անվակ, ես հիմա յաբախտի բաներ եմ ասելու, որտև ինչ որ ասում ես դրա վրա չեմ մտածել, տալիս եք մի անվակ 50-60 միլիոն դոլարի չափով գումար, քանի դոլարը լրի որմակրելու թուղթ չի դարել, որտև հեսա կդարձնեն, դիտավորյալ, էտել ասեմ ձեզ, որպեսի մենք սկսենք բացել դպրոցներ, այդ դպրոցների համար ստեղծենք մարդավարի դասագրքեր, պոլիտեխնիկ կրթության ուղղությունը իր մեջ գրող, կրթենք դասատուներ, որոնք այդ դպրոցում կարողանան դաս տալ երեխեքին, և որտեղ ուսուցումը լինի միանշանակ անվճար ու բոլորի համար։ Եթե դպրոցը պետք է բացենք Երևան քաղաքի մոտերքում կամ Կիրովական կամ Լենինական ինչ-որ մի տեղ, ապա այդ դպրոցը անպայման պետք է ունենա նաև գիշերօթիկի ինչ-որ հատուկ բան, որ հեռու տեղերից եկած երեխեքը կարողանան քնել, այդտեղ մնալ, և պետք է ունենա ճաշարան, որտեղ այդ երեխեքը սնվեն, և պետք է ունենա ընթերցասրահ և մարդավարի գրադարան, որտեղ անհրաժեշտ բոլոր գրքերը լինեն, և այդ դպրոցի երեխեքը պետք աստանան համալսարանական կրթություն, որը գերազանցի Օքսվորդը, Ստանֆորդը, և ընդեղ էլ ինչ-որ ֆորդեր, որոնք մեր կաշին քերթողներ են պատրաստում, կլնի, որ գոնե մենք էլ մեզ պաշտպանողներ պատրաստենք, մեր ձեռը չի, ինչ նա պակաս փողից բացի,
մենք չունենք հայ հարուստներ, որոնք այդ միլիոնները ունեն, ունեն, բայց դա խո հայության համար չի, դա իրենց համար է, ով կտա ինձ այդքան փող, այն էլ որ ես ոչ մեկի առաջ հաշվետու չլինեմ, թե այդ փողն ինչ եմ արել. Բայց իմ առած գործերը բոլորին էլ ցույց կտան, թե ես այդ փողն ինչ եմ արել. Լավ, Գայանե Զարոյան աղջիկ. Ռուզաննա Հակոբյան. Շնորհակալ եմ պարոն Բարոյան, ձեր տված գիտելիքների համար. Խնդրում եմ պատասխանեք հետևյալ հարցին. Տարիներ առաջ ձեր հարցազրույցի թեման Հայոց Այբուբենն էր. Շատ տպավորված եմ Սամվել Բեկթաշյանի մեկնաբանություններից. Կուզեի իմանալ, դուք հիմա էլ նույն կարծիքն ունեք տարերի զորավոր ուժի մասին. Դե Վահագնի դուստր Ռուզաննա, ոնց որ տակը գրել ես, ինչ է նշանակում տարերի զորավոր ուժ, մեռնեմ քեզ, ինձ կարա ասեք. Արարիչի արարչագործական գործիքներն են միտքը, հնչյունը և գույնը. Երեք բաղադրիչ. Միտքը մենք կարում ենք աշխատացնենք, հնչյունը լավ վատ գլուխանում ենք, գույնից գաղափար չունենք բացարձակ. Կարողացեք այս երեք բաղադրիչները համադրել, դուք կարարիչներ եք. Դուք կարարեք ինչ ուզում եք, երբ ուզում եք կարարեք տեղն ու տեղը. Նորից ասեմ, միտքը, որ ընդեղ գրված է եղիցի լույս, հնչյունը և գույնը. Դուրս եկավ գաղափարը, այդ գաղափարը հնչեցնելը, այն մեկը չեմ հիշում, բայց շարադրած ունեմ, հայության համար ունեմ, արել եմ, ինչը հայերի համար պետք է, շատ ափսոս, որ էդի առանձին գրքով տպագրել չի կարելի, որտև ամեն աննասունի ձեռը կընկնի նաև հայության թշնամիների, և իրանք ձևը կքթրեն, ոնց ինչ անեն. Ոչինչ, ով որ սրանք սովորում, ան նրանց դեմ ոչինչ չեն կարա անեն. Տարերի զորավոր ուժի մասին ես ոչ մի կարծիք չունեմ. Տարերը առանձնապես որևէ բան չեն ներկայացնում. Ներկայացնում է տարերի ամբողջությունը, որին մենք ասում ենք բար և որը ներկայացնում է որոշակի գաղափար. Այդ գաղափարի ուժի մասին կարամ, բայց քանի որ դու տարերի ուժի մասին ես, զորավոր ուժի մասին ես հարցնում, այդ միգուցե Բեկթաշյան Սամվելին ասես, ես չգիտեմ ինչ արել. Ես ճանաչել եմ իրան, ես Բեկթաշյան Սամվելի հետ արհերուստանկերությունում երկու, մեկ կամ երկու հաղորդում պտի որ արած. Ինչ դրա հետ այլի, որ տեսել ա, մեր մոտ կցած այդի. Հա, կցած ա։ Բա մեր էջում էտի կա ինք հետ տեսել է դրա առաջ. Հա, դե Հարութ, ես գինեմ էտի, ես իմ ես աղջիկ երեխեն Բեկթաշյանին, դե ստեղ ընդեղ էլ կանչեցին, ես շատ գիտեմ. Էլ ինչեր արեց, դե մի խոսքով, չի գիտեմ, աղջիկ ջան, Ռուզան ջան, ինչ գիտեի ասեցի, մեռնեմ քեզ. Արթուր Պետրոսյան, հարգանքներս ձեզ, անցնելով Աղվանստան և երկու արցախյան պատերազմներով, նու բրտան, շատ ծանր վիրավորումներ եմ ստացել 23 վիրահատություն, միշտ ինձ մեղադրել են շատ բարի և նվիրված լինելու մեջ, շատ ծնողներից ու տարիքով մարդկանցից ստացել եմ շնորհակալություն, ապրես, երկար ապրես ու նման շատ բարի մաղթանքներ. Հարցս, Բարոյան ջան, խոսքը ազդեցություն ունի մեր կյանքում, թե ոչ, ունի, այն էլ ոնց, Արթուր Պետրոսյան. Այսօր շատ երիտասարդներ իրենց տեղը չեն զիջում, նույնիսկ տրանսպորտի մեջ և չեն ստանում այն օրհնանքը, մաղթանքները. Ուֆ, լավ էլի, իրանք գինեն իրանց գործը. Իհարկե ես երբեք նրանց գլխավերևում կանգնած իմ պրոտեզով նույնիսկ վատը չեմ մտածում, քանի որ գիտեմ, որ միտքն էլ կարող է ազդել մարդկանց վրա, գուցե սխալեմ. Շատերը կասեն, որ պրոտեզը չի երևում, բայց չէ, որ սպիտակ մազերս երևում են. Վերջակետ. Ոչ գայլը, ոչ արջը,
ծերանալուց չեն սպիտակում, բայց բնազդով տարբերում են թացը չորից։ Այնուամենայնիվ շատ կցանկանայի, որ մեր երիտասարդները շատ չզոհվեն, լինեն բարի եւ ինչպես դուք եք ասում, ապրեն ներսից դուրս սկզբունքով։ Խոսքը եւ միտքը միթե այդքան նշանակություն ունեն մեր կյանքում, ապրեք երկար ու առողջ շնորհակալություն։ Հար դերև ումա, որ բեղմորուք ունեմ։ Հա։ Հա։ Եմ ինչ եմ բեղմորուք պահել ժողովուրդ։ Բեղմորուք եմ պահել, որ հայերեն ոնց կլի սոլիդ տեսքը։ Կեզ հետ եմ արա։ Մտածում եմ, չեմ եմ ինչ բարը հայերեն։ Մտածելու վաղթն է, հասա։ Տենց էլ ասում ենք, չգիտեմ դրա հայերենը։ Որ… Կոնկիկ, հա։ Կոգիկ, կոգիկ չէ, սալի դարնի է։ Հարգարժան տեսք ունենամ էլի, տենց արա այս մարդը տեսեք, համ բեխերն ասիք տակել, համ մորուկը քաչալին էլ ասենք մի յոթուտ հատ մազա մնացել, ուրեմ ես ես սովա։ Հայեր բոլորդ, որ ինձ նայում եք աշխարի որ ծերում է լլեք, բեխ մորուկ ունեցողը, սև լինի թե սպիտակ, նույնպես կարալնի կատարյալ ապուշ աննասունի մեկը։ Կարալնի, մի սկզբից պարզեք հետո նոր էլի։ Ուրեմ իմ հասակում նույնպես կարելի ա լինել, լրիվ դենքցելու ապրանք։ Բեխ մորուք ունենալով նույնպես կարելի ա լինել դենքցելու ապրանք։ Եվ այդ բեխ մորուքի շատ շատերը կակրած պահում են, որպեսի իրանց դենքցելու ապրանք լինելը թաքցնեն։ Կլնի մի հատ վստահեք, ում հետ գործ ունեք, հետո ըստ այդ վարվեք այդ մարդու հետ։ Ես մարդ գինեմ, որ մազերը սև ա ներկում, որոնք մի շապատից, մի ամսից, երկու ամսից սիպտակում են և հայտարարություն անում, որ ինք այս ենց բանը արել, դրա համար սև մազերը սիպտակեցին, կամ էլ հակառակը, սիպտակը սևացնում ա, ինք այս ենց բանը արել, դրա համար Աստված իր մազերը սևացրեց։ Չորքոտանի կարելի ա լինել շատ տարբեր եղանակներով, մեռնեմ ձեզ, ինչ կլնի, աշխատեք չխապվել էլի, կարելի ա չէ, լիքը բան ասել ա, ով ա, Բարոյանն ա ասել, ով ա ասել, հրա դե ստուգեք մի հատ տեսեք ետ անտերը տենց ա, թե չէ ինչ կլնի, հրա չէ որ ստուգել հնարավոր ա, ինչի եք վրաս ենթադրում, որ ինչ որ ձեզ ասվեց էտի ճիշտ ա, ես քանի անգամ կարամ ձեզ հիշացնեմ, որ խոսել ինչ որ բանի մասին, նշանակում ա կարծիք հայտնել ինչ-որ բանի մասին, ոչ թե ինչ-որ բանը ասել, այլ կարծիք ինչ-որ բանի մասին, բայց չէ որ այդ անտեր կարծիքը միշտ անհատական անձնական բնույթ ունի, այսինքն ես ինչպես եմ տեսնում դա, ես ինչպես տեսնում եմ, ես ասում եմ ոչ թե գիտելիքը, այլ այդ գիտելիքի մասին իմ տեսածը, ով ասել որ դա կարա ճիշտ լինի, հնարավոր ա որ ճիշտ լինի, բայց ստուգեք, ինչքանով ա ճիշտ։ Խաբելու բազմաթիվ եղանակներ կան, դրանցից ամեն առաջինը, որ ես հետազոտել եմ, ես անվանել եմ BBC-ի եղանակ, BBC-ին ռադիոկայան ուներ, սովետական միության բոլոր լեզուներով, լուրեր նորություններ էր հաղորդում կարճալիկ ռադիոկայանով, գիտեք ինչ էր անում, հաղորդում էր 10 լուր սովետական միությունից, 7 լուրը լինում էին կատարյալ ճիշտ, անենց ոնց եղել ա, 3 լուրը լնում էր դաժանագույն սուտ, որը խփում էր սովետական միության հիմքերին, գաղափարախոսությանը, պահվածքին, էթիկային, այդ 7 հատ ճիշտը, այն 3 հատ սուտը կերցնում էին բոլորիս, կերցնում էին, չէ որ դու ապրում ես մի տեղ, ասել են մի բան, դու ընդը գնա տեսել ես, որ այդ մի բանը ճիշտ ա, ասում արա ես ասենց էլ կա, իսկ այն 9 բանը, որ ստուգ էլ չես կարա, այն չես հավատում, մենակ նա համար որ մի ինչ-որ բանը, էն ով որ ա չգիտի, չգիտի որ դու այդ բոլոր բաներ նստուգել չես կարա, գիտի, բխենք հավատում։
30 տարի առաջ մենք ինչ Հայաստան ունեինք, մենք ունեինք հզորագույն քիմիական արդյունաբերություն, մենք ունեինք հզորագույն մետաղամշակման արտադրություն, արդյունաբերություն, հաստոցաշինական, ինչ ասես, որ չունեինք, ինչ ունենք հիմա, մենք ունենք ոչինչ, հիմա մենք ունենք ամերիկյան դեսպանատուն, անգլիական, չգիտեմ ունենք թե չէ, ֆրանսիական դեսպանատուն, երևի գերմանական, հնդկական, զիբիլական, մալազիական. Ես գտնվել եմ մի մարդու կողքին, որին 15 կամ 18 տարի առաջ առաջարկել էին, որ գնա Հորդանան և Հորդանանում բացի հայկական դեսպանատուն. Մեկնում եք ինձ կարա ասին, Հորդանանի հայկական դեսպանատունը ում ա պետք? Ում ա պետք, մերնեն ձեզ? Եվ այդ մարդը, որ գնաց Հորդանանում, բացեց դեսպանատուն. Ընդեղում հաշվինա ապրելու, չէ որ մեր պետությունը այդ դեսպանին, դաժե քամակը մաքրելու թղթի փողը չի տալու, ուրեմն ապրելու անդեղի հայերի հաշվին, կամ էլ քրդերի, կամ էլ Հայաստանը փողով առնողների, մի խոսքով իմ գործը չի, լավ եք. Վերջին Գասպարյան, բարև ձեզ, ես Գասպարյան Վերջիկն եմ, Տիգրանի դուստրը, հարգելի Բարոյան, ասացեք խնդրեմ, Սասնա ծռերում ինչու են ստեղծել ամուսնու այդպիսի կերպարներ, միթե դա արդարացված է, շնորհակալ եմ. Վերջին Գասպարյան ջան, ինչ ամուսնու ինչ կերպարների մասին է խոսք գնում Սասնա ծռերում? Դենք ես ծանոթ չեմ Սասնա ծռերին, դու ինձանից ուզում ես մի բան, միգուցե գրեիր ինչ ամուսնու? Իդեպ ամուսնու հոյակապ կերպարներ են, մենակ թե դու մի նայի են աշխարհայացքով, որը քո մեջ դրված է, որ ինչպիսին պետք է լինի ամուսինը. Մելանի Հակոբյան, շնորհակալություն ձեզ, հայրս ձեր ասաց պատասխանատուն է եղել իր հորը 41 թվի պատերազմի ժամանակ. Չգիտեմ ինչի մասին ես խոսում, Մելանի Հակոբյան. Թվի պատերազմի ժամանակ թողնում է դպրոցը, մորը չի թողնում աշխատելու, քրոջը օժիտ տալիս, սունդուկ ինքը 13 տարեկան եղբայրներին կազմակերպել ամենին ըստ ընդունակության, երբ հայրը վերադառնում է 7 տարի անց հեռակա ավարտում է դպրոցը, ինստիտուտը և մնում հարգված մարդ, կարճ ապրեց 43 տարի, բայց հայրը, պապս, վերջակետ, մեկ տարի 10 ամիս դիմացավ, որ թումահը չմարսեց, 15 տարի և ավել ապրեց տատս. Այսինք, Մելանիա ջան, ինձ ինչ ես ուզում, նեռնեմ քեզ, ինչ անեմ ես, լավ արել, լավ ես արել. Ես հարցու պատասխանով ես քանը, ժողովրդյան, ես անգամվա համար դենց ավարտեցինք, մինչև հաջորդ հանդիպում։